Նախորդ առաջարկ հետ կապված արտահերթ խորհրդանական ընտրությունների զարգացումների մասին բազմից ենք խոսել, դա կարծում եմ հիմա չարժե անդրադառնալ, եւ այո, ես առաջարկություն արել եմ այդպիսի, եւ եթե եւ շնորհակալ եմ նաեւ ձեզ եւ ձեր կուսակցությանը, որովհետեւ դեռ ժամանակ դուք այդ առաջարկությունը ընդունել եք, եւ եթե մեր խորհրդանական ընդդիմության գործընկերները ընդունեն առաջարկը, մենք կունենանք արտահերթ խորհրդանական ընտրություններ համաձայնեցված ժամկետներում, ինչպես եւ ես առաջարկել եմ 2021 թվականի ընթացքում։ Հարցը այնքան, ինչու անել համաձայնության այդ ընտրությունները, որտեվ մենք չենք ուզում անել քայլեր, որոնք դիտարկվեն ի հեճուկսի տրամաբանության մեջ։ Մեջբերվեց սամահադրության առաջաբանը, նախաբանը հարցերից մեկում, որ մենք ընտրությունները դիտում ենք որպես հարային համերաշխությունը վերականգնելու միջոց, եւ ընտրությունը գործիք է այդ խնդիրը լուծելու եւ ժողովրդին արտահայտվելու հնարավորություն տալու համար, որ ոչ միայն արտահայտվելու հնարավորություն ունենան մեր այն սիրելի հայրենակիցները, ովքեր հնարավորություն կամ ժամանակ ունեն մասնակցելու կամ կառավարության կամ ընդդիմության կազմակերպած հանրահավաքներին, ոչ միայն նրանք արտահայտվելու հնարավորություն ունենան, այլև հնարավորություն ունենան բոլորը ընտրական տեղամաս գնալով եւ իրենց կամքը արտահայտելով։ Եվ այսպես ենք տեսնում, ելի եմ ասում, արտահերթ խորհրդանական ընտրություններ ինչ է կարևոր, որ մեր խորհրդանական եւ ոչ խորհրդանական ուժերը համաձայնվեն որպես հարային համերաշխությունը վերականգնելու միջոց, եւ կառավարությունը իհարկե նաեւ քաղաքական ուժերը պետք է լինեն երաշխավորը, որ այդ ընտրությունները տեղի կունենան ազատ, արդար, օրինական պայմաններում։ Եվ ես արդեն հրավեր հղել եմ առաջին հերթին խորհրդանական ընդդիմության ղեկավարներին, եւ ես պլանավորում եմ առաջիկա օրերին հանդիպել, եւ հույս ունեմ, որ այդ համաձայնությունը ձեռք կբերվի։ Արձագանք, պան վարչապետ, նաեւ այդ օրենսդրական փոփոխությունների վերաբերյալ ձեր արձանագրումը կուզեմ, որ ավելի մանրամասնեք, եւ կիսանախագահական կառավարման անցնելու այդ հայտարարությունը, մենք սահմանադրական փոփոխություններ այս տարի ենք նախատեսում աշնանը, ընտրություններից առաջ, ընտրություններից հետո, մի քիչ բարձաբանեք խնդրում։ Կրկին սահմանադրության փոփոխությունները այնպիսի մի երևույթ են, որ որևէ կերպ չի կարելի անել այն ի հեճուկս, այլ պետք է անել համագործակցված կառավարության, ազգային ժողովի, հարաբերության նախագահի, քաղաքական ուժերի միջև, եւ ես այդ հարցը առաջ բերելով որևէ կոնկրետ բովանդակություն նկատի չեմ ունեցել, ես նկատի ունեմ, որ քանի որ մենք ունենք իրավիճակ եւ սահմանադրության գործունակության հետ կապված էլ հարցեր կան, եկեք անդրադառնանք եւս մեկ անգամ այդ հարցին, եւ եթե տեսնենք, որ հարային համերաշխության վերականգնման համար կարելի է օգտակար կլինի այն հոդվածների խմբագրումը, որոնք ընդունվում են ազգային ժողովի կողմից, գնանք այդ ճանապարհով, եթե տեսնենք ոչ, ուրեմն արդեն հանրաքվեի տարբերակով, եթե հարային քննարկումների մեծամասնությամբ եզրակացությունը կլինի, որ կառավարման կիսանախագահական համակարգը այնուամենայնիվ ավելի էֆեկտիվ է, ելի, այսինքն ես նկատի ունեմ, քննարկումների դաշտը պետք է բաց պահել։ Շնորհակալություն։ Հարցը սուղում եմ վարչապետին։ Պարոն վարչապետ, մարտի 1-ին հայտնի հանրահավաքի ժամանակ շատ կարևոր հայտարարություն արեցիք եւ ասացիք, որ գլխավոր շտաբի ղեկավար Օնիկ Գասպարյանը հայտնի հայտարարությունը արել է Սերժ Սարգսյանի հրամանով։ Շնորհակալ եմ, թե դրանից հետո նաեւ ինչ որակումներ տրվեցին, եւ հիմա ես ուզում եմ մենք հստակ էստեղ հրապարակային արված հայտարարության վերաբերվալ հրապարակային պարզաբանում ունենանք։ Դուք ներկայացրեք ապացույցներ, որ գլխավոր շտաբի ղեկավարը Սերժ Սարգսյանի հրամանով արել է հայտարարություն ձեր հրաժարականի վերաբերյալ։ Սա մեկ։ Երկրորդը, պարոն վարչապետ,
Ես ուզում եմ հասկանալ, որ այդ ճգնաժամի հետ կապված գլխավոր շտաբի, քանի որ ես դա չեմ դիտարկում միայն Օնիկ Գասպարյանի միջև եղած ճգնաժամ, այսինքն շուրջ 40 գեներալներ, գնդապետների մասին խոսքը գնում, արդյոք չեք քննարկել դուք անձամբ գնալ Գենշտաբ, գլխավոր շտաբ եւ նստել խոսել գեներալների հետ, հասկանալ ինչ ա տեղի ունեցել։ Եվ երրորդը, նոյեմբերի 10-ին դուք արել եք հայտարարություն այն մասին, որ ձեր եւ բանակի ղեկավարության միջև կա մարտական եղբայրություն։ Ուզում եմ հասկանալ, ձեր եւ ձեր մարտական եղբայրների մեջ ի՞նչ ա տեղի ունեցել։ Այսինքն ո՞նց հնարավոր որ գլխավոր ժամանատարին ընդդիմանան ամբողջ ղեկավար կազմը բանակի։ Այսինքն ի՞նչ պետք է լինի, էլի, որ դրան հասնի։ Շնորհակալ եմ։ Արդենք պատասխանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Շնորհակալություն պարոն Մարուկյան հարցի համար։ Ձեր բարձրաձայնած հարցի կապակցությամբ այն հայտարարությունները, որոնք որ արվել են վարչապետի կողմից, չեմ կարծում, որ հավելյալ պարզաբանման կարիք ունեն, և վարչապետը որքանով որ հարկ է համարել, այդ չափով է այդ հայտարարությունները արել, և եթե լիներ հավելյալ պարզաբանման կարիք կամ լինի հավելյալ պարզաբանման կարիք, կարծում եմ դրան դեռևս անդրադարձ կլինի, եթե նման կարիք լինի։ Իսկ մնացածի մասով կարող եմ ասել, որ պետք է ուղղակի գիտություն ընդունել այն հայտարարությունները, որոնք որ եղել են մարտի 1-ին։ Շնորհակալություն։ Արձագանք, պարոն Մարկյան։ Անջատություն։ Պարոն Ավինյան, այսինքն հրապարակային արվելահայտարարություն, պարոն վարչապետը այստեղ է, ես զարմանում եմ ինչու չինքը հարցին պատասխանում։ Հրապարակային արվելահայտարարություն, հիմա նման հայտարարություններ ցանկացած գերատեսչության ղեկավարի մասին կարող է արվել։ Հիմա վաղը կարող ասեք Արադ Միրզոյանը, ասենք չգիտեմ ինչ արեց Սերսարքսյանի հրամանով, կարող ասեն Տիգրան Ավինյանն արդեն Սերսարքսյանի ենթարկում, չգիտեմ այն մեկը, հայտարարություն արվել հրապարակային, ասում եք եթե անհրաժեշտություն լինի, անհրաժեշտություն կա, այդ անհրաժեշտությունը ձևավորված է հանրային ակնկալիք, որ եղբայր բան եք ասել, ձեր ասած ապացուցեք, որ ձեր ասած ապացուցեք շատերի մոտ էլ կարող է դիրքորոշում փոխվի դրա հետ կապված, եթե անհիմն առանց փաստական հենքի մեղադրանքա դա, հիմա այստեղ արձանագրենք, որ առանց փաստական հենքի մեղադրանքա, անցնենք առաջ, յուրաքանչյուր մեր անելիքը իմանանք ինչ ենք անում։ Շնորհակալություն պարոն Մարուկյան, եթե ուշադիր եք եղել, և ես կարծում եմ, որ դուք ուշադիր եք եղել, այնուամենայնիվ այդ հայտարարությունը անարձագանք չի մնացել, և եթե չեմ սխալվում, հանրապետական կուսակցության որոշ ներկայացուցիչներ նրա հետ կապված որոշակի հայտարարություններ արել են, կարծում եմ կարող եք ծանոթանալ այդ հայտարարություններին, իսկ ինչ վերաբերում է վարչապետի հայտարարությանը, կարծում եմ, եթե հարկ լիներ ավելի մանրամասնել կամ ավելի պարզաբանել, վարչապետը նախկինում է կաներ, եթե հարկ լինի ապագայում դա անել, վարչապետը կրկին դա կանի։ Շնորհակալություն։ Կարեն Գրիգորյան։